Սիրելի ժողովուրդ հայոց, Ամալֆի Սուրբ Անդրեաս եկեղեցին ենք, ուր Սուրբ Անդրեաս առաքյալի մասունքները այստեղ գտնվին։ Սքանչելի միջնադարյան, ուրեմն քյուղաքաղաք է, Զովեզերիա այս սքանչելի վայրին մեջ։ Տեսնեք այստեղ Սուրբ Անդրեասի հարցանը նաև կա, ինքը X ձևով խաչի վրա խաչվեցավ, եւ մեր երակույն տրոշակը գծածանի նաև այստեղ։ Ողջույն, ողջույն, ողջույն։ Իմացնալ Զովեզերքն է։ Իմացնալ Զովեզերքն է։